Հակառակորդություն, ազգային ժողովի մեծարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, երրորդ հանդիպումն քննարկման համար ձեզ եմ ներկայացնում սահմանամերձ գյուղական համայնքներում իրականացվող գործունեությունը հարատիրից ազատելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Հիշեցնեմ, որ նախագիծը նախապեսում է սահմանամերձ գյուղական համայնքներում իրականացվող տնտեսական գործունեությունը ազատել հարատիրից, որը այդ համայնքներում իրականացվող տնտեսական ակտիվությունը բարձրացնելու և տնտեսական համաչափ զարգացումն ապահովելու նպատակ ուներ։ Երկրորդից երրորդ ընթերցումը կար ժամանակահատվածում ազգային ժողովի պատգամավորների կողմից գրավոր առաջարկություններ չեն ստացվել։ Խնդրում եմ նախագիծը ընդունել երրորդ ընթերցումը և ամբողջությամբ։ Շնորհակալություն։